Այսօր էլի հետ ենք գնում վեբից ենք խոսալու մի քիչ ու խոսալու ենք վեբում ամենահեշտ օգտագործվող գործիքի մասին, որին ով ոնց ուզում անվանում է, в общем, վատ յուղական ձևով այդ բանն է, բրաուզերի inspect element-ն է։ Իրականում ամեն բրաուզերում մի ձևով է կոչվում, ստեղ web inspector-ը կոնկրետ Safari-ում, Chrome-ում չեմ հիշում, հեսա բոլորը հերթով կնայենք։ Սենց անեմ, որ ավելի լավ երևա։ Так, այս գործիքը իրականում շատ քիչ է օգտագործվում, շատ պրիմիտիվ է որպես այդպեսին, բայց երբեմն ամենահարմար ու ամենաարագ արձագանքող բաներից մեկն է։ Հիմա լավ network-ի վրա է բացվել, եկեք network-ից սկսենք։ Բոլոր request-ները այս inspector-ը բացելուց հետո, որոնք արվում է ցանկացած tab-ում, հա, կոնկրետ այս դեպքում հիմա favorites-ի վրա եմ բացել, այս տակի background-ն է, դրա վրա է ցույց տալու։ Բայց բոլոր այն request-ները, որ այս պահից սկսած կանեմ հիմա, ցանկացած բան, որ կգրեմ որպես URL կփորձեմ access անեմ, այդ ամեն ինչը լոգավորվում է այստեղ։ Եթե իմ Այս են ամեն ինչներ, ինչը որ օգտագործեց իմ բրաուզերը, որպեսզի կարողանա այսքան բան load անի ընդամենը։ Եթե մի քիչ ավելի տենց մեծամասշտաբ սայթերի վրա նայենք, լինում է որ շատ ավելի քիչ են ու շատ մեծ request-ները, կամ շատ ավելի շատ են ու փոքր։ Իրականում այս ամեն ինչի մեջից մեզ պետք են մենակ այս XHR լոգերը, որոնք իրականում իրանցից ներկայացնում են API request-ները։ Так. Այս իմ request-ները իհարկե redirection-ից հետո իր URL-ը էս է։ Ինքը այս մեր Google-ի վեբսայթը, այս landing page-ը վերադարձնում է այս URL-ից։ Վերադարձնում է post-ով, հա, method-ը post, ամեն ինչ բարեհաջող անցել է 200-ով, source-ը network-ը, network նշանակում է, որ մեր local machine-ից չի load արել այս սայթը, load արել ցանցից, հա։ Եթե իմ laptop-ը ծառայեր Google-ի համար որպես server, սրա փոխարեն կլիներ localhost։ Տենց բաներ երբեմն պետք կարող է գա ձեզ տեստինգի ժամանակ, երբ որ որպես այդպիսին global environment չկա սարքած, բոլորի համար մի հատ ընդհանուր օգտագործման, ամեն մեկը ձեր համար, ձեր device-ի վրա սարքելու եք այդ environment-ը։ Սարքելու եք, host եք անելու, տեղից աշխատացնելու եք ու local host-ով access եք անելու։ Այս URL-ի սկզբում, որ 3W է գրված, դրա փոխարեն local host եք գրելու եք, որ port-ի վրա է աշխատում այդ local host-ը ու տենց եք access անելու։ Այդ տենց բաները, եթե պետք կլինի, ձեզ անպայման կասեն։ Ունենք search-ի request-ը, որը որպես այդպիսին դատարկ է, որտեվ դատարկ ենք load արել իրան, հա, որտեվ իմ Safari-ի այս ինչ է անում, այս field-ը որպես այդպիսին աշխատում է համել որպես search engine։ Այսինքն այս Google.com-ի փոխարեն ինչ գրեի, ինքը բերելու էր ստեղ որպես Google.com-ի result ցույց էր տալու, հա։ Սենց օրինակ։ Չգիտեմ, խիտանց երկու հատ search աշխատեց իրար հետևից, բայց в общем։ Հա, ու ինչ որ
Տենց ինքը իր համար բլոգեր գրեց, որ մոթոմ գործ արել է, տենց լուրջ մի հատ էլ լոգ է գրել։ Ամեն request-ի մեջ գալիս է իր cookie-ները, իր օգտագործվող key value format-ը էլի cookie-ները։ Իր օգտագործող այս ֆայլիկը, այսպես ասած, որը set է անում մեր մոտ, հետագայում ստեղից ինչ որ բաներ է կարդում գրում, հա։ Դրանք կարող կախված լինեն IIS account-ի հետ, որով հիմա login եղած եմ, կամ չգիտեմ, եթե չկա դատար կա ինչ որ temporary account-ա սարքում քո համար, որ այդ history-ն միտեղ պահի, բան։ В общем, տենց բաներ։ Так, լավ, գնանք առաջի tab-ից սկսենք։ Առաջի tab-ը որպես այդպեսին այս elements-ը, չգիտեմ, կարծեմ մնացած տեղերում էլ նույնն է, հեսա գնանք Chrome-ի վրա էլ գնայինք։ Ստեղ լցվում է մեր load արած edge-ի HTML-ը։ Մենակ HTML-ը։ Որոշ styling-ներ բաներ էլ է գալիս, բայց ստեղ JavaScript-ական կոդ չկա որպես այդպեսին, հա։ Եթե պրոստը ուզենանք այս HTML-ը copy անենք, որ ժամանակին տենց primitive phishing-ային սայթերը հենց տենց էլ անում էին, բացում էին այդ տվյալ սայթը, copy էին անում HTML-ի source-ը, մեջը մի երկու բան փոխում էին, դառնում էր նույն սայթից։ Հիմա տենց չի, հիմա ահագին շատ բան թողածա, որ JavaScript-ը load անի սրա մեջ ու այս link-երով, հա։ Այս link-երը մեր JavaScript-ն է սարքում, բերում միտեղից լցնում է HTML-ի կոդի մեջ, որս մեր սայթը սենց լինի։ Style-երը առանձին է գալիս եւ այլն եւ այլն։ Console-ը որպես այդպեսին վեբսայթի JavaScript-ի հետ աշխատելու տեղն է, հա։ Ստեղ այս բանին ունենք 3 հատ error JavaScript-ական։ Եթե հիմա մենք Google-ի search page-ը տեստ անելուց լինեինք, մենք այս 3 defect-ի մասին պիտի report գրեինք, որ երբ որ մեր մոտ այս landing page-ը load ալնում, մենք ունենում ենք 3 հատ այսպես JavaScript-ական error, որոնք պիտի գնան, в общем, նայեն, դաժե եթե warning-ներ կա ու այդ warning-ները մի հատ չի ու տենց չգիտեմ ինչի մասին, ասենք ինչ որ մի հատ ֆունկցիա 3 deprecate ա եղել, այդ նորմալ է։ Եթե ունենք մի 200 հատ warning, որ ունենք չօգտագործվող identifier-ներ, variable-ներ եւ այլն, դրանց մասին նույնպես պետք է ինչ որ մեկին ասել, հա։ Հիմնականում տենց բաները քննարկելով է, հա, այսինքն մի հատ ինչ որ developer-ի հետ քննարկում եք, հասկանում եք ինչի հետ է կապված, նոր report եք անում bug-ով կամ ուրիշ ձև եք report անում։ Source-ում նույնպես պահվում է HTML-ը ու այն բոլոր նկարներ, GIF-եր, վիդեոներ, չգիտեմ ինչեր, ինչը որ load ա եղել ու ինչը որ համարվում է սրա source data, գալիս այս tab-ում սենց սիրուն դասավորվում է։ Ֆոնտերը օրինակ Google-ը օգտագործում է այս իրանց Montserrat-ի ինչ որ մի հատ վերսիա մեջը մի 2 պիքսել բանը փոխած, իրանք իրանց ֆոնտն են օգտագործում։ Ինչ որ frame-ը օգտագործում, որը առանձին է load դնում, այսինքն ինչ որ չգիտեմ ինչա դաժե։ Այս նորմալ է։ Չգիտեմ ինչի համար են այսքանը load անում պահում, բայց երևի պետք է իրանց։ Մի խոսքով, միտքը հասկացաք ինչ է ստեղ պահվում։ Network-ը նայեցինք, timeline-ում տենց շատ primitive performance-ական ինչ որ info է։ Մենք reload անենք, նայենք։ Որ request-ը երբ որը որից հետո է աշխատում, ինչքան ժամանակ է տևում, global ինչքան տևեց մինչև սա load եղավ, հա։ Այսինքն web page-ի load time-ը մեր մոտ 4.5 վայրկյան է, բայց որպես այդպեսին այս ինչն է։ Այդքան շատ էներգիա ուտում մեզնից, կարանք գանք ստեղ փորձենք մանգանք գտնենք։
Հա, հենց search result-ի ամբողջությամբ գտնելն է ամենաերկարը տևում։ Եթե սրա փոխարեն լիներ, օրինակ, չգիտեմ, մի հատ ինչ-որ փուճուր ֆոտոյի load, հա, կարելի էր այդ ֆոտոն փոխարինել մեկ այլով, որպեսզի page load time-ը քչացնեինք, հա, այսինքն ամբողջ page-ը load լիներ մի վայրկյանում, հետո մի 3 վայրկյան էլ սպասեինք, ինչա մի հատ ինչ-որ նկար է load-անում, այդ նկարը կարելի էր вообще հանել ու հասնել, չգիտեմ, երրակի արագ բան, performance-ի, այսենց արագ շուտ։ Այս browser-ի storage-ն է, որպես այդպեսին, ուստեղ իրականում շատ լուրջ data է պահվում, որը երբեմն կոդավորված է, երբեմն չէ։ Այս application-ը տվյալ, որ load ենք անում, գալիս իր համար այս local storage-ում ինչ-որ բան է սարքում, folder-ներ է սարքում, ու սկսում է մեջը այսենց key value-ով էլի տարբեր բաներ պահել։ Սրա մեջ մտնում է ժամանակավոր login-ի տված token-ները, permanent token-ները, key-երը, password-ները, ինչ-որ private data, որ մենակ browser-ը պիտի իմանա, ոչ միտեղ չի գնում գալիս, բայց browser-ը անընդհատ տվյալ սերվերի հետ check-ը անում, ինչ-որ բան փոխվել է, չի փոխվել։ Այստեղ կոնկրետ այս բանին տենց լուրջ ինչ-որ ինֆորմացիա չկա գրած, բայց ամեն դեպքում իմացեք, այստեղ կոնկրետ մի հատ session-ի մասին ինֆորմացիան է, որտեղ դու կարաս նույն application-ից տարբեր session-ներ պահես, հա? Եթե երկու տարբեր tab-ով փորձեք Messenger բացեք, հետո տանը կբզբզակ այս բան local storage-ի հետ կապված։ Ամեն session-ը, ամեն tab-ը ունենալու է իր առանձին session, որը ունենալու է իր առանձին ինֆորմացիան, հա? Երբ որ հետո մի հատ երրորդ session-ից բացեք գնաք ձեր Facebook-ի setting-ները, կտենաք, որ երկու հատ տարբեր session գոյություն ունի, որ մեկը kill անեք, մի տեղից log out անելու, մյուս tab-ում շարունակելու է աշխատել։ Ու իհարկե cookie-ները, որը էլի անվտանգության ապահովման համար արած, որպեսզի check անեն, որ քո browser-ը իսկականից նորմալ մարդկային օգտագործող browser-ը, robot չի եւ այլն։ Այս tab-ը որպես այս գործիքը որպես այդպեսին գործ անելուց միշտ տենց եթե ունեք երկրորդ մոնիտոր, միշտ մի հատ երկրորդ մոնիտորի վրա փորձեք բացած պահեք ու բացած պահեք այս console-ը հիմնականում, որտեղ մաքսիմալ կարևոր ինֆորմացիան գալիս է ստեղ։ Կամ եթե network-ի tab-ն եք օգտագործում, ստեղ կարծեմ լինում է combine անել, որ երկու բան երևա միանգամից։ Նույն թվից չեմ օգտագործել, չեմ էլ հիշում ոնց էր լինում։ Բայց լինում է, вообще միաժամանակ բաց պահել համ network-ը, համ console-ը, հա, ասենց երկու կեսով։ Տենց կարակ օգտագործեք։ Գրաֆիքսում առանձին load ալնում գրաֆիկական զրթիկ փրտիկները, այս ավելի շատ երևա YouTube-ի վրա օրինակ։ Load չեղավ։ Չեն չկա ոչ բան։ Գիծն է էլի կարող մեծացնել գիծը։ Չէ, գիծն է։ Այս գիծը մի պիքսելանոց ինչ որ գիծ է load արել, բայց պիտի normal frame աներ իրականում, որի մեջ այս կա չէ, տես բան hover-ի ժամանակ սկսում է preview անել, թե ես եմ շփոթում ինչ որ բան։ Հա, պետք է այսօրեն բան։ Հա։ Մի ժամանակ տենց էր, ոբշեմ hover էինք անում, սկսում էր play անել։ Հիմա իմ մոտ չգիտեմ խի տենց չի։ Before we get started, thanks to the sponsor of today's video, Skillshare. Stay tuned till later in the video to find out how you can get 2 months of Skillshare. Ոբշեմ, եթե ճիշտ աշխատեր ամեն ինչ, այդտեղ պետք է load լիներ այդ frame-ը, իր մեջ ցույց տրվող ինֆորմացիան եւ այլն։ Այս հետո կարաք տենց
mini hacker անեք ձեր համար, չգիտեմ, այն մթոն պաշտպանված սայթերից վիդեո download անեք, բան տենց։ Որ մի քիչ խորանաք, հետո կսկսեք հավես բաներ անել։ Մի ժամանակ որ չէինք կարում բանից Instagram-ից նկար download անեն մարդիկ, սրա միջոցով ոչ եմ կարում էինք անենք, ասում էին, «Օ, դզեց»։ Այս վեբսայթի կառուցվածքն է, որպես այդպեսին։ Ու այստեղ, в общем, եթե հավես ունենաք, հետո կարաք սկսեք սայթերը debug անել սրանով։ Իրականում սա շատ լավ բան է, որպեսզի երբ որ ինչ որ դեպքում, չգիտեմ, load արած արդեն պատրաստ է ինչ որ մի բան պիտի ունենաք պահած սայթում, որը չի երևում, բայց դուք գիտեք, որ background-ում աշխատում է եւ այլն, տենց բաները ստեղ երևում է։ Այս ինչ վատ են սարքել։ Ես ինչն է այս հետևից այս փոքր։ Սրանք։ Հա։ Այս վիդեոներն են երևում։ Սրանք այս բաներն է։ Հա։ Կարող է տակի կոմենտներն են, ինչ թվում է տակի կոմենտներն են։ Հնարավոր է։ Կամ այս վիդեոներն են։ Սրանք։ Չէ։ Էտա։ Դե Ախե հիարու։ Հա, դերն է։ Ապիսանյանը կարող տողերը YouTube-ը բացարկած։ Another composing դե իհարկե տենց այդ կարգի ակնհայտ չեն գրում ստեղ որ կարողանանք հասկանանք ինչն է կարելի է գնալ HTML-ի մեջից բացել գտնել որ չնայած դա ինչ որ մի տեսակ շատ է էլի ամեն ինչը Ոչ իմացաք որ կարելի է սենց էլ նայել Դա բան զոն out կան, է։ Այս մոբայլի մեջ են շատ օգտագործում UI-ական տեստեր գրելու ժամանակ, որ հետևի layer-ներին էլ access ունենաս, որտեղ այնտեղ որպես այդպեսին միշտ վերևի layer-ում այդ gesture-ներն է դրած tap and hold, movie gesture-ներ, ես շատ իմանամ ինչեր, դրանք ամեն մի հատ gesture-ը մի հատ layer-ը ավելանում վրան, ու որ ոնց որ access ստանաս այն հետևի view-ի button-ին, որի վրա էլ մի 3 հատ էլ gesture-ը դրած, մենակ այս UI-ի debug-ով ես կարող բացես, ասես այն հետևի այն button-ին եմ ուզում կլիկ անեմ, ոչ թե gesture-ի վրա, որտեղ եթե պրոստը դնես այդ տարածքում տենց event չկա, որ կարողանաս բռնես, իրան access անես։ Դի գնաս այն հետևի button-ը գտնես։ Այս audit-ը մի քիչ առանձին թեմա է, սրա մեջ չենք խորանում հիմա։ Մենակ մի հատ բան կա, որ կարամ ձեզ ցույց տամ հիմա։ Շատ շուտ բանից չեմ աշխատել սրանով։ Սա մոբայլական view-ի սիմուլյատոր է։ Այսինքն նայել վեբսայթը ինչ տեսք կունենա, եթե թեորիայում ինքը բացատրներ iOS 14-ով iPhone-ի վրա։ Մոտավորապես այս տեսքը պիտի ունենար։ Presents, spending time with friends and family, Christmas. Եկավ բանի մոբայլական view-ի սիմուլյատորը։ Ու սենց մնացած բոլորին կա ոնց որ այս Microsoft Edge-ը ավելացրել են, որ տիպը որ Windows-ական requirement-ներ առնում երբեմն, որ սաղ թիմը չէ թե անգնի Word-ից մի հատ Microsoft Edge ճարելու։ Apple-ը սարքել է տենց իր developer-ների խաթր, բայց вообще նման չի, в общем, вообще կապ չունի, կյանքում չհավատակ սրան։ Որպեսի չէ, որպեսի Edge-ի վրա, ել չեմ ասում Internet Explorer-ի վրա,
որպեսզի վեբսայթը նորմալ մարդավարի տեսք ունենա, developer-ները մոտ կրկնակի ավել ժամանակ են ծախսում։ Կրկնակի, եթե ոչ ավել, էլի։ Ահա որ տանջանք է այդ անտեր 2 հատ բրաուզերի support-ը կատաստրոֆա է, в общем։ Դրա համար հենց requirement-ի մեջ այդ տողը տենց տենում ենք, առաջի բանը, որ կլիենտի հետ պետք է բազարվել, որ այդ տողը ջնջվի։ Որ ամեն ինչ անում ենք, որ համոզենք, որ ախպեր вообще քեզ պետք չէ այդ բրաուզերը, աղաչում ենք, բաղատում ենք, որ կլինի գոնե Opera օգտագործես, ասենք ինչ վատ բրաուզեր գիտես օգտագործի, ոչ Internet Explorer, էլի։ Չգիտեմ։ Բայց այդ edge-ը վատն է, հա, edge-ը վրոդի Chrome-ի պես աշխատում։ Before we get started, Ուրեմն տարբերությունները բան են, շատ մեծ են բրաուզերից բրաուզեր։ Chrome-ը որպես այդպեսին ինչ կա չկա այդ վեբսայթի մեջ տանում իր քեշում պահում է։ Միշտ տենց է։ Chrome-ի քեշը մի հատ, չգիտեմ, այն որ հա, ասենց պլակատներով միտինգ անելու բան է, էլի, այն որ ախպեր պետք չի այդքան բան քեշ անել, բայց իրանք դրանով են գրավում user-ին, որովհետև երբ որ մի անգամ քեշ անում քո վեբսայթը, դրանից հետո քեզ թվում է թե քո մոտ ինտերնետը կատաստրոֆիկ արագ է, հա, այն որ սայթերը ահա որ արագ են բացվում, այսիշ լավն է այս բրաուզերը, ասում եմ, այդում եմ Safari-ով եմ բացում, մի ժամ պետք է նստեմ սպասեմ, Chrome-ով վայրկենական բացվում է, բայց չկա տենց բան էլի, եթե ասենք այդ վեբսայթի source-ում ինչ որ բան փոխված լինի, կարող է դու ամիսներ հետո տենաս լուրջ։ Այն մարդիկ, ովքեր Chrome-ով են Facebook օգտագործում, մոտ 2 շաբաթ ավելի ուշ են իմանում, որ Facebook-ի UI-ը փոխվել է։ Ամեն անգամ չի փոխում ինքը։ Ամեն անգամ չի թարմացնում։ Շատ ահա որ շատ բան քեշից է կարդում, ու երբ որ փոփոխությունները մինիմալ է, reload չի անում, հա։ Իսկ չի կարելի տենց բան անել, որտեվ դու user-իդ համոզում ես, որ ինքը իր քեշից հրաժարվի, իսկ մարդը եթե գիտի, որ իր բրաուզերը քեշ ունի, ինքը ուրեմն օքեյ է դրա հետ։ Այն իմաստով որ Facebook-ի սայթի մեջ ինչ որ բան, որ Chrome-ին հուշի, որ ինչ որ բան փոխել եմ, կարաս արդեն քեշը refresh անես, ուրեմն դրանով զբաղվի, երբ ուզում ես զբաղվի։ Ինձ թվում է կարել հնարավոր է երևի տենց բան անել, բայց երևի պետք չի, չգիտեմ։ Հա։ Կարող է արել են ինչ որ մի բանի հետ կոնֆլիկտ է եղել, չեմ կարող ասեմ, բայց ամեն դեպքում կա տենց բան, լուրջ, ես բան, որ Messenger եմ օգտագործում, Messenger-ս բացացա Chrome-ի վրա, ու ես այն որ միշտ խոսքի մեկի սեղանի կողքով անցնելուց նայում եմ, ասում եմ, «Ոայ, այս թազա Messenger-ը»։ Գնում իմ մոտ բացում եմ 9-ն է, քեշս մաքսիմում 1000-ն է, դզեց։ Ես նկատել եմ Facebook-ը որ փոխում էր, բանը, այդպես user-ների կեսի վրա էր պրոստը փոխել, թեստ էր անում։ Դուրը կգա, դուրը չի գա, բոլորի վրա չէր փոխել։ Այդ տենց դեպքերում հարցնում է քեզ։ Ինձ հարցրեց ուզում ես փոխես։ Հա, տենց դեպքերում միշտ հարցնում է քեզ, եթե սենց գլոբալ փոփոխություններ է։ Հարցում չէր եկել, քրոջս Facebook-ը փոխել է, մտնում եք քրոջին ուսում, հիմա չէր եկել, ոչ մի ձև չէի տանում փոխել։ Reaction-ներ դարձա։ Ինձ հարցրեց, օրինակ ուզում ես փոխես, թե չէ։ Կարող է user-ների ակտիվությունից է կախված։ Ես մտեմ փոխած էր, ասած ուզում ես հետ փոխես, ասի չէ թող։ Չէ, լավ, փոխել։ Okay, ես մի քիչ ստացի իմ ստուր էր սրա այդ զիգլը։ Աչ կլիկես անում Քեշը դենսը ջնջում եք գզում, հա։ Այստեղ ամենա в общем լավ layout-ն է Chrome-ում, որ կարելի է բացել network-ը, տակը console-ը ու սենց միշտ սենց աշխատել в общем։ Երբ որ API-ի հետ կապված ինչ-որ խնդիր կլինի, մի հատ error կլինի կամ չգիտեմ ինչ կլինի, որը ակնհայտ չի երևում վեբսայթից, այն որ պիտի նստեք ժամերով մտածեք այդ ինչից է, որը տենց է, ստեղ միշտ երևալու է, որ ձեր API-ն է խնդիրը։
ինչ որ մի բանում, չգիտեմ, մի հատ error-ով ինչ որ մի բան է հետ եկել։ Այս բանն է, իմ բրաուզերը կոնկրետ ասում է, որ Google-ը այսքան բանը load անելու համար 9 հատ redirection է օգտագործել։ Այս cross-site request-ները դրանք են, որ մի site-ից քեզ տանում են մյուս route-ի վրա ու տենց այնքան միջև բերում հասցնում է տեղ։ Այս էլ արած է նրա համար, որ մաքսիմում մոտիկ սերվերի վրից load անի Google-ը քո համար։ Fake locker։ Հիմա տենց շորի բան նայել ենք, հա, ինչպես։ Այս նույնը տենց այդ նույն ինֆորմացիան է։ Խնդրեմ, ինչ որ մի հատ զրթիկ չի կարացել load անի, որի մեղավորը այս Play Google Chrome-ն է, որը մեր request-ին 400 է պատասխանել։ Հա, ու սենց ոնց որ տենց էլ պետք չի ընկնել մանգալ ինչումներ խնդիրը, որ տենց եղավ։ Ես screenshot-ս անում ու ճամփս հետում։ Հա, ու վсё։ Այն որ ամենահեշտ ձևն է, հա, որ այս բայց դեպքեր կա, երբ որ routing-ը անմիջական կապ ունի, հա, դրա հետ screenshot անելուց հետո ոնց որ քո screenshot-ը մի հատ պիտի reproduce անես նորից ստանաս ու հստակ step-եր գրես, թե որտեղից եկար step, որ այդ error-ը ունես, հա, որտեղ դա է նորմալ, որտեղ developer-ը կարող է բացի մի անգամից գա այս URL-ի վրա ու չստանա այդ error-ը, որտեղ նախորդ edge-ից ինչ որ ինֆորմացիա է եկել ստեղ, որը կոնֆլիկտ է ունեցել ու դրա արդյունքում է, որ այս error-ը ստացվել է։ Ու տենց շատ բաներ է լինում։ Նամանավանդ մի քիչ խառը բիզնես լոգիկա ունեցող application-ների դեպքում։ Like original-ը։ Նորից մի հատ նորից այդ error-ից։ Ու sense այս log-ը գրվելու է այնքան ժամանակ, մինչև որ ես այս route-ից կամ դուրս կամ լրիվ, գնամ լրիվ ուրիշ տեղ մի հատ, կամ ինքս ջնջեմ։ Ինքս ջնջեմը էսա։ Всё։ Так. В общем, Chrome-ում անverջ շատ են այս թաբերը, կարակ այդքան չխորանանք, սրանք ոչ մեկ տենց եթե կոնկրետ հենց դրան վերաբերվող task չունեք, вообще կարակ տենց շատ խորը չուսումնասիրեք, հա, իմանաք ինչի մասին է խոսքը ու всё вообще։ Այս որպես այդպեսին JavaScript profile-ի օգտագործած ռեսուրսն ու արագությունն է հաշվում բան, բայց sense բաներ հաստատ չեք օգտագործել։ Կայքի բան տես։ Հեսա։ Այս elements-ն է։ Էսի HTML-ը ես եմ որ ասացի դու շատ եմ։ Այդ չգիտեմ, Chrome-ում կա թե չէ։ Ինչ է։ Ես չգտա այն։ Կարող է դաժե չլինի, գիտես։ Հա, վստահ չեմ, որ կարող է, որովհետև չի հանդիպել ոչ մի անգամ։ Ոնց է կոչվում ամեն ինչ էր։ Layers։ Կարելի է բզբզալ գտնել։ Հա, ինձ թվում է, եթե Safari-ն արել է, Google արա։ ամենայն հավանականությամբ Դրանք կա։ Layers view-ին սկսեց mobile աշխատել արդեն, հեսա կյանքս դուտի։ Լավ, ես քանի բացնեմ ցույց տամ։
Chrome-ը մի քիչ ավելի լայն է այդ հնարավորությունները responsive-ության տեստինգի, այս ստեղից ստանդարտ device-ները կարող ընտրեք, ստեղից էլ ձեր ուզած չափերը կարող տաք, սկսի այդ UI-ով աշխատել։ Հա, եթե գիտեք էկրանի չափեր, որ չգիտեմ, application-ը պիտի support անի այս չափը full screen-ի դեպքում, բացում եք ստեղից դնում եք այդ չափը, այդ բայից սկսած այդ եք օգտագործում։ Այս rotation-ը, հա։ Ինտերնետի մասն է խոսքը, հա։ Բանի connectivity-ի արագության սահմանափակումն է, որ չգիտեմ, արհեստական սարքեք նենց, որ յանի բան, այդ բային ինտերնետ չունի, հա, բայց դուք իրականում ունեք։ Google Chrome Հայ, տղա ջան չեմ ուզում էլ։ Անջատվի։ Всё, դզվեց։ DevTools Layer Panel։ Չէ չունի։ Safari-ին է բերում։ Իսկ Google-ը իր մասին ինֆորմացիան միշտ առաջինում է բերում, ոբշեն, իմացեք։ To access this feature, click on the box menu tools, layers option։ Չէ, ունի փաստորեն։ Tools, enable layer options. Կա ստեղ տենց բան, չկա։ Անում բա, more tools-ի մեջ layer-ը կա։ Ես հիմա այդ more tools-ում եմ, բա ուր է։ Դա developer tools-ի մեջ կա։ Մենա layers, more tools, Ինձ Chrome-ը զգում է, որ ես իրան չեմ սիրում։ Inspect the box, inspect the Հա։ Հա, ինստիտուտի մեջ եմ դե։ Էսա կտանք լավ։ Կա փաստորեն երկու layer-ը հասկացել։ Okay։ Արժ չկա։ Կա փաստորեն կա։ Չգիտեմ ինչքանով է լավ աշխատում, կարանք YouTube-ի վրա նայենք նորից սա layer-ները տեսնում է, թե չէ։ Լավ ծանոթ բան եք։ No։ Վատ չի։ В общем, կա, բայց մեռավ, հա, ոնց է։ Всё։ Բարև Chrome։ Ողել աղեց։ Всё չկա։ Լավ։ Կոմպս աշխատում է հələ որ։ Ու այդ ընթացքում ինքը cache էր անում ինչ-որ բան, ասենք սաղ YouTube-ը տարավ cache-ումս գրեց։ Chrome-ին ասում է բանը speed-ը high, եսի միջի high, եսի միջի իր այդ նկարն է, կանաչ կանաչ նշանակում է speed, կարմիր նշանակում է չունի reliability-ը, եկի ասենք ընդ սև գույն է գրած է բան, RAM usage։ Սևը չկա է մեջքս։ Ինչ ուզում անում է։ Չէ, total կաշմար է բան Google Chrome-ը ոբշն որպես աշխատանքային գործիք, չնայած Ինչու մեկ-մեկ դե պետք է չես կարող առանց դրա։ Չօգտագործված RAM-ը անպետք RAM-ը։ Mozilla cache չի պահում, չէ՞։
պահում է։ Չէ, սաղ էլ պահում են, ուղղակի Google-ի չափ։ Chrome-ը հասցրել է, չգիտեմ որտեղ էլ այդ cache-ing-ի մեխանիզմը Որ բացում ես նայում ես որ privileged-ն ինչքան է։ մնացել է login password-ը cache-անի, քո տեղը login անի, չես ու վсё, որ այդ էլ որ անեն, որ չգիտեմ ուր հասել։ Այդ cache-ը չի, այդ բանն է, cache-ին է։ Դες բան կա։ Սաղ sense հերթով գրում է իմը, որը որտեղ որ տալիս են։ Սաղ կայքերին փաստում կա։ Center բանը, տենց կարակ էլ password չհիշեք, բայց լավ, вообще լավ է, երբ որ տենց մի քանի հատ էս password ունենում էլի, մի 3։ Բայց այդ նամը միանշի։ վատը գիտես որն է, որ իմը մտնելուց ոչ մի բան չուզեց, ինչ որ դաժե տեկ կոդ գրելու համար մեկը նոթբուքս վեկալի կարա սաղ password նստել հա։ Դա դիպտի դենս ասում։ Չէ, ոնց։ Դա account-ից Microsoft-ի account-ի վրա փոստում է։ Այս հիմա որ account-ին է կապված Microsoft-ը, դու ունես մի PIN կոդ դիր, որ այդ բանի վարդը կլինի։ Այդպես չեմ հիշում։ Դու որ նայում ես ինքը ուզում ես, ամեն մեկը վիրանելու համար ուզում ես։ Չէ, ցանկացած password նայելու համար ամեն մեկի համար առանձին պետք է գրես։ Այս որ դեմ։ Իսկ Google-ը ուզեց։ Չէ, Google-ը չի ուզի։ Չէ, Google-ն էլ է ուզում։ Ուզում այն։ Ամենը վիրանելու համար Ամեն view չէ։ Մի հատ գոնե այդ բանին որ բացել ես, մի հատ գրում ես, այդ բանին սաղ ցույց կտա, բայց որ հերնես թազամտնես էլ պետք է։ Բայց մեծ որտեղ ես HTML կոդը նայես, ունդ նավացուկը կոդը կարդաս։ Google-ի մեջ դժվար է։ Չկա։ Այն Իսկ հիմա որ մի հատ հավքես, տակիններն է կարաս նայես։ Հա, բայց բանին է, compis password-ն է հարցնում, հա, Password-ը, փաստը։ Password-ը աստանջն, բայց աչքի նշանը կա, չէ՞, որ տեսնես, թե չտեսնես։ Եթե այդ նավացումը բանը, բան HTML-ի մեջ կարդաս նայես։ Դեն անը կոպեկը կա, դիվար չունի։ Հա, Ձերի կոպեկը կոդի նշանակում է հասնում, ինչ։ եթե կոդի մեջ է գրած, դու HTML-ի մեջ իրան մեջ արդեն կարող ես ունենալ կոդ գրես, ինքը վերում։ Հա, հենց դա այդ դաշտերի ինֆորմացիան HTML-ի մեջ պետք է չպահվի, էլի։ Որը որ այդ կոպեկը չկա, նշանակում է սխալ է սարքած այդ սայթը, կարաս նայես։ Հա։ Կոպեկը կա, ճիշտ է սարքած, այդ կոպեկը է նշանակում, էլի դիվար։ Այդ կամ լավ library պետք է օգտագործես, կամ պետք է ճիշտ սարքես այդ ֆորմաները, էլի։ Որտեվ ցանկացած ծրագրավորման լեզու property type ունի, հենց տենց password-ի type ունի։ Այդ եթե դնում ես որ այդ field-ը password-ի type-ի է, ինքը իր սաղ ֆունկցիոնալ է, հետը գալիս է այդ hide եղած encrypted password-ները, այն show password-ի աչքը, բան, ոչ, սաղ մի անգամից գալիս է։ Մի ժամանակ բան կար տենց global խնդիր կար այդ field-երը օգտագործելու, որ password-ը գրելուց սկզբում symbol-ը ցույց էր տալիս, հետո նոր դառնում էր աստղանիշ կամ կլորիկ։ Էդի ոնց որ տենց ժամանակի ընթացքում սա ֆրեյմվորքները լուծեցին, որտեվ շատ վատ բաներ էլի, տիպ այդ արածը նրա համար, որ դու password-ըդ գրես, ամեն դեպքում դժի եթե կողքդ մարդ կա, այդ մարդը չտենա քո password-ը, բայց ոնց որ տարտար կարդալով կարելի նայել էլի, շատ պրիմիտիվ ապուշ ալգորիթմ էր։ Так, դե լավ, Firefox-ը ինչը վաղը կբացվի, այստեղ այնքան շուտ։ Ես հա, որովհետև իմ կոնկրետ իմ պրոյեկտի դեպքում вообще տենց բրաուզեր չի օգտագործում որպես այդպեսին, ես երկու հատ գործիք եմ օգտագործում, բայց որպես աշխատանքային բրաուզեր իմ մոտ Chrome-ն է։ То есть իպամական ամեն ինչը Chrome-ի վրա է բացած, անձնական ամեն ինչը Safari-ի վրա է բացած։ Միան ուզեց դա mail-ի parol ու գնացած արդեն սա կարող է։ Performance, memory usage եւ այլն, բայց հիմնական գործիքները նորից ոչ սա ամենտեղ նույնն է։ Ու լրիվ նույն ձևի է աշխատում, բայց ոնց որ մի բրաուզերին եք օգտագործելու, էլի, հիմնական ֆունկցիոնալը կախված չի որպես այդպիսին բրաուզերից։ Բրաուզերից կախված է UI-ի, ինչ որ տենց Verska-ի հետ կախված հարցեր, որ ճիշտ render անի, ճիշտ չափեր հասկանա, էկրանի չափը ճիշտ դետեկտ անի, ըստ էկրանի չափի ինչ որ resolution փոխվի բան։
տենց բաները հայտ UI տեստերը հենց տենց էլ անցնում է, պրոստը բացում ես վեբսայթը, նայում ես նորմալ load ա եղել, թե չէ։ Հա, կամ կարաս, չգիտեմ, երկու հատ նույն մոնիտորից վերցնես, ու հիմնականում տենց էլ անում են այդ UI-ական գործերի համար։ Երկու հատ նույն մոնիտորից ես վերցնում, մեկում բացում ես այն ինչը որ ճիշտն է, չգիտեմ, դիզայնը օրինակ վիզիոյով հավաքած, մյուսում բացում ես բրաուզերի մեջին ու համեմատում ես իրար հետ։ Գույները, սթայլերը, չափերը, տեղերը, տենց, բայց այդ ոնց որ շատ տենց հետին պլանի գործ է, էլի։ Իհարկե, եթե հենց տենց UI-ով աշխատող application չի, որովհետև տենց դեպքերում, օրինակ, չգիտեմ, ես Ucraft-ում աշխատելու ժամանակ մեր գործի 70%-ը UI էր, որովհետև այդ UI-ով աշխատող application-ը ոնց էր։ Իրաց սաղ բիզնես լոգիկան կապված է UI-ից։ Եթե UI-ում ինչ-որ մի բան, չգիտեմ, HTML-ում սխալ կա, JavaScript-ը ճիշտ չի հասկանում էկրանի չափերը եւ այլն, կլիենտը չի կարող վեբսայթ սարքի, որտեղ մեր վեբսայթը website builder էր, այսինքն իր այդտեղ UI-ը համար մեկն է։ Ու կարող API-ը մի քիչ վատ աշխատի, performance-ը չգիտեմ, ընկած լինի եւ այլն, կարևորը տենց user-ը տենա, որ ինքը լավ է հավաքում իր վեբսայթը։ Ահա Այսքանը այս բրաուզերական զրթիկների մասին բզբզակ էլի հետո ձեր համար շատ ժամանակ կարանք չծախսենք դրա վրա հարցեր ունեք Ես GMI-ից մի քիչ ունեմ, զրոյից պրոյեկտը որ ուզում ենք սարքենք, ուզում մեր համար։ Tutorial-ը նայեցի, բայց հիմնականում ենք բացատրում է, թե ջրան ոնց է աշխատում, որտեղ հենց գործնական պրոյեկտը, որը կարա, թե չէ կարող։ Ոչ թե որ իր ինտերֆեյսը բացատրի, այլ հենց օրինակ լինի, օրինակ։ Բայց այդ բանը, LinkedIn-ի Jira-ով ինքն դա task-երը լես սարքում բանը սանում, սաղում։ Այնքան էդի չէ, ոնց է սկսել է ավելի թեստ անեն ինչ-որ թեմի բաց, սկսել ու վերջացնեին այդ բանը, պրոցեսով անցնի։ Գալիս ես, ասում ես, ուզում եմ Jira ունենամ։ Դե դա ինչ-որ դու պետք է եկար։ Ասում ես, վեբսայթիդ անուն դիր, ասում ես, դրեցի։ Լավ տնաշեն, մի հատ սայթ է սարքում արավես, չքան երկար տևեց։ Հա, բայց չէ, իրականում աշխարհի չափ ինֆորմացիա է հիմա generate անում background-ում, որ կարողանաս մի անգամից օգտագործես։ Կատաստրոֆիկ մեծ է դարել Jira-ն, որ հիմա որ համեմատես նախանցած տարվա Jira-ի հետ, հիմա 10 անգամ ավելի մեծ է ֆունկցիոնալով, էլի։ Ինչու ես զավուսկեթը մեն հացի ես տամ։ Մենք այն որ սկզբից Trello-ով արեցինք Google-ում, մենք էլ ես վերջում որ Jira-ով արեցինք sprint բացեցինք բան։ Ես ճիշտ եմ հասկանում Trello-ով որ արեցինք էդի համարվում է Kanban, այս մեկը Scrum։ Ընդհանրենք experienced, fixing bugs, flexible, հաջողություն։ Всё, ստեղից ընտրում ես project-ի type-ը։ Ստեղ են config-ներ, config-ներ եւ այլն։ Կամ ասում ես use template։ Template-ը ասում եմ team managed, name-ը
Всё. Այս քեզ backlog Այս էլ քեզ active sprint Բա ինչն էիր ուզում Ես արդեն կուզենասեմ, թեկուզ օրինակ մատետիկ թեստինգ, ես անեի սպեսիֆիկ նշել ջերայով, ոնց կարող է ամբողջ պրոցեսը անցնել։ Սկսեմ ու վերջացնեմ, ինչու մի առարկայի թեստ ջերայով։ Ես մի քիչ լավ չեմ հասկանում ինձ թվաց ուզում ես Jira-ով պրոյեկտ սարքես Ավելի շատ կուզեմ պրոյեկտը ոնց ասեմ Օրինակ ունեմ ինչ-որ բանի թեստ պետք է անեմ, ինչ-որ գլխարկի թեստ պետք է անեմ, այդ գլխարկի թեստինգը ամբողջովին պրոցեսը Jira-ին կազմակերպեմ։ Կազմակերպի, սարքի թասքերը, սարքի, ասա ուզում եմ ինչ-որ մեկը դիզայն անի այդ մատիտը, ուզում եմ ինչ-որ մեկը սարքի այդ մատիտը, դիզայնը ոնց պիտի ստուգես, ով պիտի review անի, այստեղ կարաս սարքես, չգիտեմ, in review Վերես in progress-ից հետո սարքես in testing սարքես Այս այն տեղն է, որ ինչքան ուզես կարաս ֆանտազիայիդ ոնց որ հաշվին զարգացնես, մեծացնես Հա, այս, չգիտեմ, առաջի user story-ը կարաս սարքես սրան այսենց, օրինակ ու ասես Հիմա ինչ որ մեկը պիտի սա create անի, ինչ որ մեկն էլ պիտի review and approve անի, չէ՞։ Այս review and approve-ը ուրեմն ստացվում է, որ բլոկտա and muse-ով, հա, այսինքն մինչև այս initial design-ը չլինի, այս չես կարող անես, ու սենց շարունակ в общем Կարաս մտնես, տենց կողմար 0-ից սարքես Ինձ թվում էր այդ կուրսը, որ ուղարկել եմ, դրա մեջ կա տենց բաներ, բայց Ինքը ընդհանուր բացատրում է ոնց անես այդ այս ոնց կազմակերպես ես ընդհանուր գործընթաց աշխատանքային ու սենց ամենաշատն է չկա ու սենց Ոնց որ գնաս աշխատանքի տեղը, ու հենց քեզ ասեմ, ոչ թե ասի ասենք որտեղ ինչ կա գտնվում Դե ոնց որ քեզ տալիս է մեխանիզմները Քեզ ասում է, որ կա սենց մեխանիզմներ, թե դու որը ոնց կօգտագործես, ոնց որ դա քոնն է, էլի, արդեն ոնց ուզես, տենց պիտի կազմակերպես, որտեվ շատ դժվար է, ասենք, կոպիտ ասած, քեզ սովորացնող մարդը չգիտի դու ինչ ուզես, կարաս ես անկեղծ եմ ասում, ընկեր ունեմ, ով շինարարական կամպանիա ունի, շատ մեծ, մոտ 400 աշխատողով ու իրանք բան շենքերի սարքելուց սկսած միջև չգիտեմ ասենք դալմայում ինչ որ մի հատ խանութի redesign անում են Jira-ում ասենք այդ մարդը տենց մի անգամ տեսել է այս գործիքը ասել օրո լուրջ sense բան կա ախպեր всё մենք սրանից հետո sense ենք աշխատում ինքը իր բոլոր բանվորներին սովորացրել է Jira-ով աշխատել լուրջ ասենք այն գաջ 60 տարեկան պապին հեռախոսի մեջ Jira ունի որ Այս պատի գաջը քսեց բրծավ, մտնում ասում
գաճը քսեցի, վсё։ Ես իմ գործը արել եմ։ Դրանից հետո այդ պատը ներկողը մեյլ է ստանում, որ կարա գնա այդ պատը ներկի, լուրջ, այդ ընդ սարքել է իր ֆիրման։ Հիմա ասենք, ով կարար մտածեր խոսքի այդքան խորանար, գնար ասեր ախպեր, գիտես կա մի հատ sense գործիք, էսի դու կարաս շինարարության մեջ օգտագործես։ Ասենք, ոնց որ մեխանիզմները կա, դու պիտի օգտագործես քո պրոյեկտի վրա։ Ոնց ուզես կարաս manipulate անես։ Կարաս գաս դաժե այս application-ների մեջ այնքան բան կա, в общем, այնքան շատ Կարաս գաս մանգաս լիքը տարբեր գործիքներ փորձես ինտեգրես քո ջիրայում, ու իհարկե կարդաս տնես ինչի համար է, տենց սկսես օգտագործել։ Զեյթյոններն այստեղ, թե Հա։ Իսկ սա ինչ անվճար է, թե ինչ որ գնացած Մի որոշ ժամանակ անվճար կլինի։ Այսա 3 հատ Zephyr-ի plugin կա, ամեն մեկը մի բանի համար։ X-Ray կա։ X-Ray Նույն բանն է, Test Management Studio։ Test Trail կա։ Կամ կարելի է sense մանգալ։ Սրանք բոլորը test management-ի մեխանիզմներ են, որոնք կարաք օգտագործեք ձեր պրոյեկտներում, որը որ ուզեք։ Ու իհարկե ամեն մեկը իր գինն է ունենալու։ Հա, ու կարծեմ free trial estimated ամսական $10։ Հա, այսինքն միջինում թիմերը այդքան են ծախսում, կարծեմ ստեղ էլ կա այդ pay as you go package-ները, որ չգիտեմ, ասենք, եթե 100 հատ case ես create անելու, դրա համար $10 չես տալի, $1 ես տալիս օրինակ, բան տենց։ Կա տենց շում կարելի է մանգալ գտնել։ Ու իհարկե լիքը free բաներ էլ կա։ Հա, չէ, սա 30 օր trial-ը անվճար։ Free։ Test trail-ը անվճար է օրինակ։ Ամեն ինչ կա test trail-ում։ BDDL կա նորմալ ինտեգրացված, ոչ եմ։ Շատ մեծ է, իրոք, պրոստը պտի տենց ժամանակ ու հավես է, տենց նստես, բզբզաս քո համար սարքես ինչը որ ուզում ես։ Ու մենակ էս չի էլի, այնտեղ, չգիտեմ, թիմի performance մոնիտորներից սկսած, մինչև աշխատանքի էֆեկտիվության բարձրացման գործիքներ ամեն ինչ կա, ամեն ինչ։ Մեյլինգի մեխանիզմներ կա, որ reminder-ներ կա, չգիտեմ ինչեր կա, ավտոմատ փակվող ու բացվող task-եր կա։ Դնես, որ չգիտեմ, ամեն 2 շաբթի ժամը 11-ին մի հատ task պիտի ավտոմատ ստեղծվի բոլոր team member-ների համար, ամեն մեկը պիտի ունենա իր, չգիտեմ, task review task-ը։ Մի հատ task, որ հիշեցնում է, որ գնաս task-երը review անես։ Так, հիմա պարապել եք ուրբաթ օրվա համար, թե հələ չէ։ Եթե ինչ-որ բան կա, որ ուզում եք խոսանք դրա մասին այսօր, ասեք։ Եթե չէ, էլ չի գնելու դրանից։ Migration testing-ը ինձ կասես, որն է։ Ինչի migration data-ի։ Type որպես։ Դե data բազային է, չէ՞ վերաբերվում migration։ Երևի հա, որտեվ в принципе ուրիշ migration չի լինում։ Հա։ Այդ վերաբերվում է այդ միգրացիայի ընթացքում կորցրած դատաների check-ին, в общем։ Հա, այդ մեխանիզմները մի քիչ բան են, տենց դժվար են, в общем։ Եթե պրիմիտիվ առանց ինչ-որ տրամաբանական պայմանների միգրացիա է, մի տեղից տանում ես մյուս տեղը,
կարաս data-ի ծավալով նայես, այսինքն, չգիտեմ, ասենք ունեցել ես 10 հատ table, ամեն մեկի մեջ 1000 record, տարել ես մի տեղ ես լցրել, պիտի նայես, որ 10000 հատ է սարքվել։ Երկրորդ բանը, օրինակ կարաս նայես, որ այդ 10000 record-ը ճիշտ 10000 հատ record է, ու ասենք նույն մի հատը չի 10000 անգամ copy եղել, հա, կամ դուպլիկատներ չկա մեջը։ Բոլոր այն ֆիլդերը, որ նախկինում ունեցել ես, հիմա էլ ունես, հա, տենց ու ինչ որ, չգիտեմ, random կարաս ընտրես 100 հատ record, ստուգես, որ մեջի ինֆորմացիան ճիշտ է տեղափոխվել, էլի equivalence partitioning-ով, չգիտեմ, ամեն table-իդ մեջից առաջի 10 հատը նայես կամ վերջի 10 հատը նայես, եթե ինչ-որ pagination-ի մեխանիզմներ ունես, նայես, որ չգիտեմ, ամեն երկրորդ page-իդ առաջի item-ը ընդեղ էլ է նույնը։ Բայց իրականում տենց բան գործ է, ջանջալ դանդաղ գործ է։ Բայց հեշտ է։ Բայց junior մակարդակում տալիս են, հա, այդպես։ Կախված թիմից ու գործից, էլի։ Այս դեպքում junior-ը կապ չունի, այս դեպքում junior-ը կապ ունի այնքանով, որ քեզ կարող է չասեն ինչքան ժամանակում անես, հա։ Այսինքն քեզ կարող է ասեն սկսի անել, ինչքան կհասցնես, քեզ այս ինչ մարդը կօգնի խոսքի։ Կամ ասեն, չգիտեմ, այդ 3 օրվա գործը քեզ ասեն, այս շաբաթ այդ արա։ Այդ էլ նրա համար, որ եթե ընթացքում դու ինչ-որ մի բան չգիտես ոնց է պետք անել, ծր ժամանակ ունենաս կարդաս դրա մասին։ Հա, լրիվ նորմալ process է։ Task-երի կարևորությունը մենակ տենց շատ քիչ բաներ կա, որոնք վերաբերվում է confidential ինֆորմացիային, վերաբերվում է ինչ-որ sensitive data-ի կամ չգիտեմ, ֆինանսներ, բան տենց բաների, մենակ տենց task-երն է, որ delegate չեն արվում junior-ներին, էլի։ Մնացած ամեն ինչը իրականում կարելի է տալ, որ junior-ը անի, ուղղակի այդ դեպքում ոնց որ չեն պահանջում քեզնից, որ չգիտեմ, 4 ժամում կանես սա։ Բոլորն էլ հասկանում են, որ կարող է դու չկարանաս 4 ժամում դաժե հասկանաս ինչ է task-ը, հա։ Դրա համար, ասենք, սկզբի ժամանակները, չգիտեմ, սկզբի 4 sprint-ում քո task-երը դաժե estimate չես անում։ Որ դու մի հատ անես այդ task-ը, հասկանաս ինչքան ժամանակ տևեց, հաջորդ անգամ որ տենց task ունենաս, ըստ այդ experience-ի կարողանաս estimate անես։ Այսպես օրինակ անցած անգամ արել եմ 3 օրում, որից 2 օրը սովորել եմ ոնց են դա անում, մի օրում արել եմ, հա, 2 օրում սովորել եմ, մի օրում արել եմ։ Հիմա մի օրում եմ անելու էլի, բայց կարող է պետք լինի, չգիտեմ, մի 4 ժամ նորից գնամ ինչ-որ խառը բաներ կարդամ, դառավ օր ու կես։ Հա, երրորդ անգամ նույն բանը անելուց արդեն գիտես, որ մի օրվա մեջ համ կհասցնես այդ անես, համ էլ որ բան պետք լինի, ձեռի հետ կբացես մի վայրկյանում կհիշես։ Տենց քո estimation-ը կգա, տենց կընկնի ոնց որ մի հատ հունի մեջ։ Այնքան միջև որ այդ մի ժամը դառնա քո համար ոնց որ երկար ժամանակ, հա, մի օրը։ Ասես դե լավ, միշտ մի օր եմ ասել, կես օրում եմ անում, հիմա արդեն estimation-ս կլինի կես օր։ Տենց, ոչ, միջև կհասնի այդ, ասենք 15 րոպեի։ Հա, ինչ խոսանք PDD-ից։ Շատ են օգտագործում պրակտիկայում։ Այդ շատ ասածը հարաբերական է։ Հիմա պրինցիպի հա։ Ասենք, չգիտեմ ինչքան ասեմ, մի 30% պրոյեկտներում օգտագործվում։ Ես դրա PDD տարբերություն չեմ հասկանում։ Ես չեմ կամ իրենց կապը գտնել, որ տարբերություն հասկանում։ TDD-ի։ Հա։ Այդպես կապը չի համարյա։ Կապ պրինցիպը նույնն է, հա, BDD-ին TDD-ի արտահայտման ձև է մի հատ։ Ինքը ի սկզբանե ամեն ինչը տեստով է գրվում։ Requirement-ը իրանից տեստ է ներկայացնում։ Հա? Հենց requirement-ում գրած է, որ տրված է սա, երբ որ անեմ սա, պիտի ստանամ սա։ Դա քո BDD-ի կոնցեպտն է։ Այսինքն ամբողջ պրոյեկտի development-ը հիմնված է տեստի վրա։
ուղղակի մի դեպքում տեստերը դրանք 4 unit տեստեր են, հա, TDD-ական մոտեցումը տանում է դրան, որ в общем ամեն ինչից առաջ պիտի գրվի դրա տեստը, հա, ամեն ինչից առաջ գրում ենք դրա տեստը, դա կոնցեպտուալ մոտեցում է։ Կարաս դա ոնց ուզում ես իմպլեմենտացնես ու BDD-ին մի հատ իմպլեմենտացիա է, որտեղ տեստերը գրվում են մարդկային բառերով ուղղակի։ Այդքանով մեկ BDD-ին ոնց որ մի հատ օրինակ է TDD-ի։ TDD-ին չի օգտագործում, չէ՞։ Չէ, ոնց չի օգտագործում։ Դե հարցնում ես, ասում մոդո բարձրանա չեն օգտագործում։ Դե ոնց որ ոնց ասեմ, այդ էլ կախված է այդ մարդկանց որոշումից էլի, հա։ Ասենք տեղեր կա, որ ինչքան ուզում է բարդ լինի, տենց պիտի արվի։ Ոբշեն չգիտեմ, մենեջմենտը որոշել է, որ տենց պիտի արվի, տենց էլ անելու են։ Ինչքան ուզում է դա բարդ լինի։ Ինչքան ուզում է բոլորը չսիրեն այդ process-ը, ոբշեն ձևը տենց է հիմա։ Ինչ կարանք մենք անենք այդ դեպքում։ Բարդա, բայց ավելի շատ ծրագրավորողի համար, թե բարդա տեստ գրողի համար, հա, որտեղ դե դժվար ասում եմ գործը։ Այն դեպքում ինքը պրոստը ֆունկցիան գրելու էր անցներ առաջ, ոչ մի բանի չէր նայելու, այս դեպքում պետք է մտածի, հա, ասենք, որ ասում 10 անգամ չափի մի հատ կտրի, այ տենց է սկսում աշխատել։ Զատու բակ քիչ կլինի ապահովել սա։ Հա, զատու ասած մեր գործը հեշտանում է։ Հա, մի հատ ավել quality gate հա, որ գոնե գիտես unit test-երով ծածկած ճիշտ գրած ֆունկցիաներ է գալու testing-ի, այսինքն սխալ պարամետրեր կյանքում չի ընդունելու այդ ֆունկցիան, հա, որտեղ սխալ պարամետրերը արդեն քեզնից առաջ միտեղ ստուգել են, դա ավտոմատացրել են, ամբողջ օրը դա ստուգվում է։ Չի կարա այդտեղ սխալ լինի։ Կոմոդ արդեն կգնա տրամաբանական սխալների հայտնաբերման հարց, հա։ Այսինքն շատ պրիմիտիվ չեքերի վրայով արդեն մի անգամից անցնում ես։ Ու մենակ այդ չէ, էլի, ավելի մաքուր ու ավելի որակով կոդ է գրվում, որը հեշտ է փոփոխել, հա։ Միշտ բոլորը կարան ինչ-որ մի բան տեղ անվտանգ փոխել, առանց application-ը փչացնելու կարելի է միշտ ինչ-որ մի բան փոխել։ Requirement անալիզի ժամանակ դու կարաս պահանջես, որ TDD-ով գրվի, թե դա ոչ թե պահանջես, այլ որոշես, տանես դրան, հա, այսինքն դու քո մասով ասես, ես առաջարկում եմ, որ լինի sense մի հատ quality gate, որ ունենանք unit tester-ի պրոյեկտ, որը gate կհանդիսանա, որ մինչև այդ unit tester-ը մաքուր չի, կոդ deploy չլինի, չգա QA-ին, հասնի մի հատ unit tester-ով չծածկած կոդ, որը մեզ, չգիտեմ, ասենք, կապահովի, որ, չգիտեմ, S բաներով։ Այդ ոնց որ այդքան այդ requirement-ից կախված չի, այդ արդեն ներքին քննարկման որոշ իհարկե կա դեպքեր, երբ որ կլիենտը նենց experience տա, որ կարա քեզ ասի, որ ոչմ ձև չկա, ես գիտեմ, որ սենց է ճիշտ ձևը, իմ համար ուրիշ այլ մոտեցում ընդունելի չի, հա, ես 100 հատ պրոյեկտ եմ արել, իմ մոտ, ոբշեմ, սաղ պրոյեկտները TDD-ով արվում, ախպեր դու էլ արա, եթե չես կարա անես, ես կգնամ ուրիշը կանի։ Outsource-ի մեխանիզմը տենց է աշխատում, որ կլիենտը կամ вообще ոչ մի բան չգիտի, կամ ինքը ամեն ինչ լավ գիտի, գալիս քեզ ասում եմ, ուզում եմ, չգիտեմ, արվի TDD-ով, ուզում եմ back-end-ը սրնի .NET, front-end-ը սրնի React, չգիտեմ, API-ս էլ բան, RESTful-ը լինի։ Գալիս ասում ես, շնորհակալություն, ստեսություն, ախպեր, կպան գործի, իսկ այն մյուս դեպքում դու պետք է նստես ինքդ մտածես, այդ պրոյեկտը հետո ինչ զարգացում է ունենալու, ինչ տեխնոլոգիա օգտագործես, ով են դրա յուզերները, ոնց գաս, հասնես դրան, չգիտեմ, ինքը ինչ որակ է ուզելու հետո, իր համար այդ quality-ի գաղափարը ինչն է, որ պրոստը application-ը սիրուն լինի, թե արագ աշխատի, հա, տենց բաներ արդեն հետո դու պիտի նստես մտածես։ Այն մյուս դեպքում ինքը լավ գիտի, որ սենց է ուզում։ Կլիենտը ասում է, չեմ բացարձակ չեմ ուզում, ինձ 0 ավտոմատացում է պետք, ախպեր, մի հատ MVP վերսիա տվեք, այն որ սենց մի կերպ գյուղական ասած թքած կպցրած մի բան տվեք, տանեմ ինվեստորին ցույց տամ, փող ստանամ։ Всё, ինձ այդ է պետք։ Ունեմ խոսքի չգիտեմ, հիմա $10,000 բյուջե։
Դրա շրջանակում ինչ կարաս արա, գնամ ինվեստորից այդ $1 միլիոն վերցեմ, գամ տամ քեզ, ասեմ, «Всё, ախպեր, դիր ոնց ուզում ես արա»։ Ոնց գիտես ճիշտ է արա։ Ու շատ կան տենց պրոյեկտներ։ Պրոյեկտներ կան, մարդիկ, չգիտեմ, ասենք ունեն X բյուջե, ասում են այս բյուջեի մեջ, այս իմ ուզած ֆունկցիոնալից կարաս սարքես մի հատ նենց բան, որը մի կերպ սենց աշխատում է, որի վրա կարող մենք հետո բան անենք։ Փող raise անենք, այդ application-ը զարգացնենք։ Այդ էլ fixed price պրոյեկտներն են, որոնք, ասենք, չգիտեմ, պիտի որոշես լավ, եթե այս պրոյեկտը, չգիտեմ, կանի 10 հոգի մարդը այսքան ժամանակում, այսքան մարդը ստանալու են այսքան աշխատավարձ, այդ աշխատավարձը որ հանեմ այս բյուջեի մեջից եւ այլն, այդ pre-sale-ի գաղափարները մի քիչ շատ տենց խառնա, որովհետեւ հետո տենց մի հատ պահ գալի, որ քեզ պետք է մի հատ շատ թանկ աշխատող գա 2 շաբաթով, ու էլ փող չունես, որ այդ մարդուն բերես։ Այդտեղ էլ ուրիշ ռիսկեր կա, որ այժմ պրոյեկտների ժամանակ օգտագործում ես համեմատաբար ավելի junior staff, որոնք միշտ չեն անում ոչինչ այդ ժամկետներում, ու սա փոզմիշալ։ Բայց երկու կողմն էլ կա, որ կամ քեզ ասում են, որ հաստատ սենց ենք ուզում, մեզ տենց է պետք, կամ ասում են ոնց անեք, մեր համար կարևոր է աշխատի։ Կլիենտիդ լրիվ մեկ է, դու ինչ տեխնոլոգիա կօգտագործես, ինչ լեզվով կգրես, ծրագրավորողներդ ովքեր կլինեն, QA-դ ով կլինի, չգիտեմ, պրոյեկտում Scrum Master կա, թե չկա, իրեն լրիվ մեկ է ախպեր, ինքը ասում է, ես ուզում եմ սրանից, տալիս ես ինձ սրանից, թե գնամ այն մյուսի մոտ, այդքան բան։ TDD-ի ժամանակ այսքան գրում են բոլոր ֆունկցիաները ստուգվում է, այսքան small ու sanity-based type օգտագործել արժի, թե Իհարկե արժի, նայած ինչի համար ես օգտագործում այդ smoke-ը ու sanity-դ ինչ է ստուգում։ Ստուգում է քո ֆունկցիոնալը, որը կարա բաղկացած լինի միանգամից մի քանի ֆունկցիայից, հա, որոնք իրար հետ երբեք չի ստուգվել։ Ստուգվել է ամեն մեկը առանձին։ Հա, ու ցանկացած այլ կյանքից օրինակի վրա կարաս դա պատկերացնես, հա։ Տպավորվել է, որ smoke-ը կոնկրետ մի ֆունկցիան է, իսկ Չէ, կապող չի։ դա application-ի level-ի testing է, այսինքն պատրաստի application-ի վրա կիրառվող բան է։ Իսկ նա առանձին դետալների, հա, դու պատկերացրա, ասենք, ստուգելու ես սա, դու ստուգել ես առանձին այս դետալը, հա, առանձին այս կնոպկեն ու այս կորպուսը, բայց սրանք երբեք իրար հետ միաժամանակ չեն աշխատել։ Քեզ պետք է դու ստուգես, թե այս կնոպկեն սխմելուց սրա ձայնը փոխվում է, թե չէ։ Հա, այսինքն քո մոտ input-ը սա է, սա output-ն է։ Այն դեպքում, որ սա ինքը իրանով համարվում է ինքը իր input-output միաժամանակ։ Չէ՞, այսինքն ինքը իր ֆունկցիան ճիշտ անում է, այդ membrane-ը սան շարժվում է։ Բայց դու չգիտես, սա սրան կարելի է կառավարի, թե չէ։ Ինձ դզում է, սա անվերի դասի գալը։ Չի դզում։ Այդ այսքան integration level-ում է։ System level-ում է։ Всё? Ես հետո նստում եմ, երկու վիդեոներ նայում եմ, որ բան ասեմ։ Որ ռեկասի սավել, ասեմ։ Միշտ մեկին եմ լսում, մեկին ոչ Նորը Գարիկն ասում էր Կարենի ձայնը լսում էինք։ Հա? Նորը Գարիկն ասում էր Կարենի ձայնը լսում էինք։ Դա բիզա։ Միշտ կամա դուստերուց Այդ ինչ-որ բայց միշտ Կարող է, տենց ուրիշ։ Չէ՞։ Performance testing-ից։ Performance-ից։ Ինչ պատմում performance-ից։ մենք ուսում խոսացին ենք Հետաքրքիր է non-functional testing-ի մասին, դիքտորացում մինդաս դրանից։ Ես testing-ի մասին։ Ստեղծել չենք անցել։ Ինչ։ Չեմ հիշում։
POS testing and what Performance testing it խրոմով որ նայես ինքը ինչքան վարձում բացես Google-ը բանետի տենց All pair testing մետրիկաների բաների վերաբերյալ տեստա այս вообще այդ դիպամի կուրսի մեջ եք անցել։ Մետրիկաների չէ, որ բան են կանում, ասենք մի քանի հատ decision table-ի են մեծ է, էլի։ Հա։ Դա պետք է չլներ այդ ձեր դասի մեջ։ Ես շատ շուտվանից հանել էի։ 5 գրքեր որ կանցում։ Նորմալ օգտագործում Instagram-ը։ Даже թուլ էին ուղարկել, yəni այդ թուլով մտեք տեստարեք այս բանը։ All pair-ը այդ իրանից ներկայացնում է ավելի շատ տեստի էֆեկտիվության ստուգում։ Դա այն դեպքն է, երբ որ չեք ես անում, թե ինչքանով է էֆեկտիվ տեստը ու հատուկ ընտրում ես նենց բաներ, timeline-ներ, երբ որ պիտի ոնց որ իհարկե արհեստական, հա, ասենք estimate արածա, որ 3 օր պիտի տևեր testing-ը, փորձում ես մի օրվա մեջ անես սաղ, հա, ու տենաս այն մնացած 2 օրվա անելիքը իրականում տենց շատ կարևոր էր, թե չէ։ Տենց մեխանիզմներ կա, որոնք հետևում են այդ տեստինգի էֆեկտիվության մետրիկաներին, բայց այդ մետրիկաների հավաքագրում, դրանց անալիզ, вообще այդ level-ը չի էլի, դրան ոնց որ հենց շատ ունեք։ Միջև դաժե սկսեք կարդալ դրան մասին։ Հա, օպտիմիզացիայի մեխանիզմ է, էֆեկտիվության մեխանիզմը, բայց ոնց որ դրան տես որպես testing type մի վերաբերվեք, այդ մի քիչ ուրիշ բան է։ Դեր ասում եմ, այդ հանել էի, որ հանկարծ չանցնեք։ Test case-ի տեխնիկա ուսումնի։ Կա ուրիշ մեխանիզմներ էլ կան, որ երբ որ նույն domain-ի test case-երը մեկը մյուսի հետ ոնց որ էլի տենց pair-ով համեմատում ես, հա, այս սրանից ավելի կարևոր է, թե չէ, ու իրանց անընդհատ sense դասավորում ես, ու ամենավերջի տեղը զբաղեցրած test case-ից դեպի վերև սկսում ես հասկանալ այդ test case-ը հիմա քեզ ինչքանով է պետք։ Հա, այսինքն պետք է դա ավելացնես այս run-ի մեջ, թե չէ։ Ու այդ ոնց որ այդ նույն մեխանիզմը ամեն run-ից առաջ, եթե իհարկե չգիտեմ, դա շատ չի test case-երը, ամեն run-ից առաջ կարաս կիրառես։ Վերցնես 2 հատ test case, համեմատես իրար հետ, քեզ էս run-ում որն է ավելի շատ պետք։ Ենթադրենք պիտի ընտրես, մեկն ու մեկը կարաս անես, հա, կամ առաջինը կամ 7-րդը։ Սրանցից որը կընտրեիր։ Եթե 7-րդը կընտրեիր, իրանց տեղերով փոխում ես։ Ընտրում ես հաջորդ զույգը, էլի ինչ որ 2 հատ պատահական համեմատում ես իրար հետ ու սկսում ես տենց դասավորել։ Սորտավորման ամենաերկար ալգորիթմն է իրականում, բայց ամենաէֆեկտիվն է այս դեպքում, որովհետև բոլոր кейսերը մեկը մյուսի հետ համեմատվում են։ Վիտոկի դու ունենում ես այս պայի դրությամբ ամենաէֆեկտիվից մինչև ամենաքիչ էֆեկտիվ ու դրանց մեջից կարաս ընտրես, քանի հատն ես ուզում execute անես։ Կարի ժամանակին տենց բաներ կար։ Իրականում ինքը նույն բան, շրջանում ինքը նույն մարդկանց է բանանում, էլի։ Ուզում անդրես հաջորդը նույն մարդուն է ցույց տալու։ Իրականում ես չի վարված, ուզում ես ընտրի հաջորդել նույն մարդուն է ցույց տալու։ Ատա շատ անարդար է։ Ինչ։ Այդ sorting-ը ալգորիթմերի մասին զուտ LM-ի շոու вообще կապ չունի։ Գնահատեցի։ Որ բասմը վերում այ ուզում, հետո ընտրում ես priority տալիս ես մեկին, հետո այդ հանում ես, այնից է դա վերում։
Մենք որ իրենք ենք ինչ ֆորմատում են դրել, ասենք իրացարնում պատմեք API testing-ի մասին, մենք պատմենք։ Հա, տենց էլ ալնելու, այն multiple choice-ը ալնելու։ Ու այն կրիսական multiple choice-ից էլ ալնելու, որ հարցեր ալնելու, որի մեջ ճիշտ պատասխանը չկա գրած։ Multiple choice-ը անում, գրած էր 3 հատ ճիշտ պատասխան կա ստեղ։ Հանգիստ սերտը ոտրում է 3 հատ։ Գրած գրենք։ Ստեղ ճիշտ պատասխանը 4-ն է։ Էսի ճիշտ պատասխանն է։ 3 հատ դիտրեք էլի։ Տենց Դե դες դեպքում գրում եմ մեկից ավելի պրոստը, չէ՞։ Անտե գրած է 3 հատ կա։ Ու 3 հատ է, չէ՞, հարցը պատասխանը։ Չէ, բայց 4-ը։ Չէ, այս դեպքում չի լինելու, տենց հուշումներ, բաներ կարող է վերևից երկրորդը ճիշտ պատասխանա, բան, դաժե ասեմ, որ բոլոր հարցերը ու բոլոր պատասխանները շաֆլ ալնելու, բոլորի մոտ տարբեր ձևով ալնելու։ Տարբերակները, հա։ Մոտ քանի հարց է անելու։ 15 հələ որ։ Այդ Հաջողերիք է, էլի։ ամեն ինչ կախված է, в общем, իմ ուրբաթ առավոտից։ Այս ասեմ։ սրա մասին լինել է։ Ինչի՞։ Այս Բրաուզերների։ Չէ։ Մեծ հարց կարելի է։ Usability testing-ը user interface testing-ը։ Տարբեր են հավեցին։ Նկարագրությունը շատ նման է։ Գլխավոր տարբերությունը ո՞րն է իրենց։ Usability-ն օգտագործելիության ու հարմարավետության մասին է, հա? User interface-ը ճիշտ ինտերֆեյսի մասին է, որ ինտերֆեյսը հավաքածա նենց, ոնց որ դիզայնով ուզվում էր։ Իսկ նենց մյուսը թե ինչքանով է հարմար, այդ ինչ որ հավաքել ենք, որ դիզայները սարքել է, ինչքանով է օգտագործելի։ Էլի մոտ չեն իրար, էլի եթե լավ դիզայն չեն։ Դե երկուսն էլ UI-ի է, բայց մեկում դու գործ չունես, դա ինչքանով է հարմար չի, ինչ ուզում է արած լինի։ Դու ոնց որ լրիվ neutral պիտի վերաբերվես դրան, հա? Կարող է քո համար շատ տգեղ է դա, բայց դա business application է այդ կամպանիայի գույներով։ Պիտի քեզ մեկը լինի։ Մյուս դեպքում պիտի ասես ախպեր, այս մուկ ռոզվի վրա որ բաց ռոզվիով տեքստ է գրած, սա կարդալ չի լինում, էլի կլինի փոխենք խոսքի։ Իսկ այն user interface-ի դեպքում դու պիտի տենց բան չասես, որտեղ այդ կամպանիան երկու հատ գույն ունի, իրենք են տենց որոշել։ Իրանց տենց հարմար է։ Այսինքն մեկը կախված է customer requirement-ից, մեկը user։ Հա, մեկը customer-ի ոնց որ customer-ը ու designer-ն են քննարկում, մեկը customer-ն ու QA-ն են քննարկում։ Feedback-եր տան, Հա, Բայց ինչ ստանդարտ կա, չէ՞։ երկուսի համար էլ կա, հա։ հարցեր ես Հեսա որ ուզեմ կգտնեմ։ ISO 62366 Կարակ բան անեք նայեք այդ usability ստանդարտները։ Բարենջան մի հատ ասեց դաշբորդիկն եք անցնել են։ Չէ, Չի։ պետք է, բայց չեն կանցնելու։ Անում Շատ բաներ կա, որ պետք է։ պետք է։ Ես ախր չգիտեմ, դուք ուր եք ընկնելու հեսա, ոնց որ Լինելու է։ Արի ամուսնասիրը։ հա, Ինչ գործ կա։ Բաշբի AC բաշը տերմինալի նման բան է, в общем, input interface է, input interaction interface է։ Այսպես բան է, в общем։ Հրամաններս գրում կատարում, ահա, տենց։ Այսպես բան է, в общем։ Հա, Matrica կինոն է, в общем։ Սենց աշխատող բան է, application։ ինչի է դա կապված։
ինչի վերաբերյալ է հրամաններ պատրանքը։ Ինչի ուզես։ Prompt-ի պես։ Հա, այդ command prompt-ի մեջ բանը։ Դա։ Ինչ էիք հարցնում։ Performance, performance։ Մի հատ performance-ից խոսանք։ Performance-ից ինչ էիր հարցնում, Տաթև։ Ես լավ հիշում եմ։ Performance-ը որ արագ է գործություն բան տենց կոչվի։ Ոնց է կատարում էլի, հա, ինչ-որ ֆունկցիա։ Ոնց է կատարում, հա, եւ իր ֆունկցիա։ Որտեղ օրինակ speed testing է, չէ՞, կա թե չկա։ Դա performance-ի մեջ է մտնում speed-ը։ Հիմա առանձին ինքը մի հատ testing կա, հենց իր մեջ մտնում testing կա, թե ոնց Նայ, այդ testing type-երը, ոխր այն որ type-երը անցնում ենք այդ ժամանակ ասել եմ։ Այնքան շատ են, որ ես էլ չգիտեմ ինչ type-էր կա։ Դու անկեղծ եմ ասում, մեծ մասը չգիտեմ ոբշին։ Մի 50 հատը կարող է իմանամ, իտո այդքան էլ չէ, էլի, որտեվ պետք չի գալիս, էլի, տենց ոնց որ եթե լուրջ գործ ես անում, քեզ լուրջ type-եր են պետք։ Եթե performance պետք է անես մենակ speed նայես, հա, response time չես նայելու, load չես նայելու, այդ որ ինչ load-ի ժամանակա, ինչ performance ապահովում է ամեն ինչը, չես նայելու թե ինչքան scalable է, դու ինչքան տեղ ունես այդ performance-ը փոխելու եւ այլն, ոնց որ լուրջ չի, էլի, մի պարամետր ստուգելը։ Հա, այսինքն պատկերացրու մեքենա առնես, քեզ ոչ մի բանի մասին ինֆորմացիա չտան, ասեն մենակ այս ավտոն 20 լիտր է ծախսում։ 20 լիտր է ծախսում երբ։ Հա, այդ ոնց որ կարևոր պայման է։ Երբ որ պրոստը կանգնած է, երբ որ արագ ես քշում, երբ որ դանդաղ ես քշում, այդ ամեն ինչից փոխվում է դա։ Ոնց որ այդ էլ մի քիչ բան է, էլի, այտենց այդ testing type-երի ալտրությունը ոնց որ կախված է քո requirement-ից, ինչ ես ուզում դու ստուգես։ Տենց շատ բան կա, ասենք տենց առանձին մենակ scalability ստուգելու համար tool-եր կան, մեխանիզմներ կա, որ նամանավանդ cloud-ում application-ների վրա այդ որ նայում ենք GCP-ն օրինակ, այդտեղ մի հատ բանը, checkbox-ը, ավելացնում ես, ինքը live monitor-ը միացնում ու չգիտեմ, ասենք մի ամիս հետո քեզ ասում է, չգիտեմ, խորհուրդ եմ տալիս, քեզ այսինքն scale անես մի հատ, որը քեզ հնարավորություն կտա այս ունենալ, այն ունենալ։ Հա, դու ըստ դրա ոնց որ սենց մի քիչ config ես անում նորից քո application-ը։ Եվս մի ամիս հետո վերցնում ես այդ report-ը, նայում ես էլ ինչ դզես։ Զուտ մենակ scale-ի մասին է խոսքը։ Բայց ոնց որ այդ ամեն ինչը իրար հետ է performance համարվում, հա։ Առանձին մենակ load-ed, okay, հասկացանք, դու ուզում ես, չգիտեմ, հասկանաս քո application-ը ինչքան load-ի կդիմանա։ Բայց այդ էլ ոնց որ էլի մեդալի երկրորդ կողմն ունի, հա։ Կդիմանա, բայց ինչ performance-ով կաշխատի։ Ասենք, եթե 1 միլիոն user support անես, application-ը ինչքան ժամանակում է պատասխանելու այդ 1 միլիոն մարդուն։ Եթե սովորաբար, չգիտեմ, 1000 հոգի օգտագործում, դու պատասխանում ես մի 50 միլիվայրկյանում, 1 միլիոն հոգու դեպքում դառնալու է 5-6 վայրկյան։ Նորմալ է, թե նորմալ չի, եթե չունես տենց requirement, որ չէ, պիտի անպայման անկախ load-ից application-ըս նույն performance-ը ունենա, դու մենակ ստուգում ես application-ըդ կդիմանա այդքան load-ի, թե չէ։ Ու այդ վերաբերվում է ցանկացած type-ի, հա։ Ամեն ինչ որ հիշում եք, որ ասում էի test plan գրելուց, testing type-երի տակ գրում ենք, թե մենք ինչ ենք ուզում այս type-ից։ Մենք ուզում ենք, որ արվի, չգիտեմ, system testing։ Ինչ է system testing-ը։ Ով պիտի դա անի, երբ պիտի անի, դա quality gate-ա, թե gate չի։ Եթե system testing-ը fail ալնում, ինչ պիտի անենք, հա։ Կարելի է վատ արդյունքներով system testing-ով գնալ production, թե չի կարելի։ Ինչ ուզեք, կարաք տակը գրեք, որպեսզի բոլորը հետևեն դրան ու բոլորը նույն պատկերացումը ունենան դրա մասին։ Իսկ ոնց որ այն type-երը, որոնք, չգիտեմ,
Դες նոր ծլած ինչ-որ type-եր կան, դրանց մասին вообще կարող չհիշեք։ Խի, որովհետև երբ որ ձեզ ասեն մեզ պետք է մի հատ sense testing անել, հանգիստ կարող հարցնել դա ի՞նչ է։ Ես միջակ այսօր էլ ասենք գալիս են ասում են ես իմ ինչ testing պետք է անենք։ Մի հատ կլինի բացատրես դա ինչ է, անենք, հարց չկա։ Ասա դա ինչ է, իմանանք ոնց ենք անում, անենք։ Ինտերվյուին է չեմ հարցնի ես նորը։ Բացարձակ։ Բացարձակ ինտերվյուին ձեզ հարցնելու են ինչ type գիտես։ Ասում ես էս, ասում է այդ ինչ է։ Պատմում ես դրա մասին, ասում է էլի գիտես, ասում ես չէ։ Լավ, էլի ինչ գիտես։ Չէ, տենց պիտի անցնի ձեր ինտերվյուն, էլի ձեզ չպիտի ասեն։ Մի հատ պատմի ad hoc testing-ի ու exploratory-ի տարբերությունը, ասում, չգիտեմ ախպեր, կյանքում չեմ արել ոչ մեկը, ոչ մյուսը։ Այդ hook-ը։ Ես հարցները շատ Ռանդոմ որանում ես էլի։ Բայց exploratory-ն աշխատում է, չէ՞։ Չէ, exploratory-ը կոնկրետ ստրուկտուրա ունի։ Exploratory-ը Լավ, ոչ։ գծային է, ad hoc-ը չունի։ Մեկ էլ բան էլի էմուլյատոր սովորը դրանց տարբերությունը։ Սիմուլյատորը։ Ասեք, ով է Էմուլյատորը որ սարքն է հենց մի անգամից սարք։ Էմուլյատորը hardware-ը soft-ի փոխարինիչն է, սիմուլյատորը մենակ soft-ի փոխարինիչն է, չէ՞։ device-ն է, Էմուլյատորը դու կարաս արդեն hardware-ը նշես, ոսկե օզոն ES-ին ինչքան աշխատացնի, processor-ը ինչքան աշխատացնի, եւ իսկ սիմուլյատորում չես կարող դրանց բաները նշես։ Կարաս պրոստը նշես device, ոսկե, չգիտեմ, Android 8 կարաս նշես։ Ես հակառակն եմ Սիմուլյատորը չէ, device։ Էմուլյատորը hard է, չէ՞։ Որ hard-ին է։ Էմուլյատորը hard-ի config-ի հնարավորություն ունի, սիմուլյատորը չունի։ Սիմուլյատորը ունի OS-ի կարգավորման հնարավորություն, մի քիչ ավելի լայն, մի քիչ չէ, շատ լայն, հա, device, որպես այդպեսին կարաս նշես, հա, device, iPhone 6, հա, օրինակ, բայց այդ iPhone 6-ը մեկը օգտագործելու է սրա hard-ը։ Հա, այսինքն iPhone 6-ի ժամանակ աշխարհում ոչ մեկ չի պատկերացրել, որ sense processor առնելու, ու երբ որ դու ստուգես iPhone 6-ի սիմուլյատորով ու իսկականում iPhone 6-ի վրա, քո մոտ կատեգորիկ երկու տարբեր application առնելու, որը որ ստուգել ես սիմուլյատորի վրա աշխատելու է Samuel-ի պես, որը որ ստուգես device-ի վրա աշխատելու է Mickey։ Այդ նորմալ երևույթ է, որտեղ այն որ երբ որ device-ը օֆիցիալ օպերացիոն համակարգի support-ից դուրս է գալիս, այդ device-ի support-ը լրիվ դուրս է գալիս ոբշի։ Այսքան սիմուլյատորով ինչն է ստուգում, որ տեսքը պրոստը ոնց է լինելու iPhone։ Լավ, ապոյացը ճիշտ է, հակառակը։ Չէ, ճիշտ է։ Ճիշտ է։ Չմիացնայից պատես։ Այդքան որ ասացի, որ ասա մի հատ նորից ռապչան։ Էմուլյատորով կարող ես նշես hardware-ի պարամետրերը, այսինքն չգիտեմ ինչ պարամետրեր կան, դե հոզուտ ասենք ուզում ես որ 4 գիգ օգտագործի, դե հասկացա, իսկ սիմուլյատորի դեպքում չես կարող այնպես բաներ նշես, կարող մենակ սարքա վերսիան OS-ի Բայց էմուլյատորը soft-ն չէ փոխարինում։ Soft-ն է փոխարինում, բայց սիմուլյատորը hard-ը որպես այդպեսին օգտագործում է ամբողջությամբ, ինչի վրա որ աշխատում է, ամբողջությամբ կլանում է դա։ Շուտ սխալ բան արեցի։ Մի ցույց տամ, բայց չեղավ։ Էլ ինչ էիք հարցնում։ Use case-ը որն էր։ Use case-ը, user-ի կողմից օգտագործելի valid case-ը։ Այդ ֆունկցիայի կիրառման հնարավորությունը։ Έλո, վեր ինչ էիր հարցրել։ Workflow testing-ը։ Workflow testing։
is a type of software testing which checks each software workflow. Okay. Business process-ով իրար հաջորդող տրամաբանական кейսերով տեստինգի type-ն է։ Ոնց ավելի լավ բացատրեմ։ Հա, բիզնես տրամաբանության ճիշտ ֆլոերի ստուգումն է, որ եթե տրամաբանորեն պիտի այս ֆունկցիայից հետո հնարավորություն լինի անել սա, որից հետո անել սա եւ վերջ, հա, այդ ֆլոն ոնց որ մի հատ բիզնես ֆլո է։ Այդ էլ համարվում է application-ի ճիշտ workflow-ն, հա, իր աշխատանքային ձևը, ոնց որ ստուգես այդ մի գործողությունից հետո, հա, անպայման։ Ոնց որ հավաքվել են, ոնց որ մտածում են որ սլամի մաս, դից է ամեն դեպքում workflow, դից անցնում են, ուզում ես տանջում են նախվել են ի տարբերություն նույն exploratory princip-ն է, նույն exploratory testing-ի princip-ն է, դու տենց գծային հերթականությամբ ստուգում ես, հա։ Մի դեպքում ստուգում ես նրա համար, որ explore անես այդ application-ը, ոնց որ բացահայտես իրան, մյուս դեպքում դու գիտես այդ flow-ն հաստատ sense պիտի լինի, ու ստուգում ես, որ դա ամբողջությամբ աշխատի։ Test case-ը independent դիլն է, թե չէ։ Այսինքն իրար հետ որ կապված, դեպքում իրար հետ կապված չի, թե կանան իրար կապված են, օրինակ այս workflow ստուգելու համար։ Թե որ գլոկ անան իրար, որ test case-ը շատ չմեծանա, որտեղ հնարավորինս պիտի independent լինի։ Այսինքն independent ըստ պահանջի պիտի լինի։ Դու կարաս դաժե test case-երիդ մեջ shared step-եր ունենաս, որ չգիտեմ, ասենք առաջի 3 քայլը այս 100 case-ի համար նույնն է։ Հա, սարքում ես մի հատ այդ tool-երի մեջ կա տենց բան shared steps, որ բզբզակ կգտնեք։ Սարքում ես 3 հատանոց, չգիտեմ, step, login-ը օրինակ, հա, ամեն անգամ չես գրում login-ում գրի ես, password-ում գրի ես, գրում ես login-ի shared steps, մարդ ոնց որ բացում է, տենում է, որ պիտի login-ը լինի անպայման այս case-ը անելու համար։ Այդ դեպքում հա կախվածություն ունես login-ից, բայց որ login-ը չաշխատի, եթե դու կարաս ինչ-որ ձև access ստանաս այդ case-ը execute անես, այդ shared step-ը դառնում է արդեն ոնց որ ավելորդ, հա, բայց ոնց որ դա հուշում է, որ այդ իր ճիշտ աշխատանքի ձևը այն է, որ դա պետք է ստուգես login-ից հետո։ Պայմանականորեն դու կարաս access ստանաս, այդ մի հատ ֆունկցիա ստուգես, աշխատեց թե չաշխատեց, քանի login-ը սարքում է։ Բայց ոնց որ case-ը իրականում login-ով է գնում։ Դա լավ, մի քիչ տենց վիճելի հարց է։ Պիտի տենց լինի, թե պիտի տենց չլինի։ Գնացեք պատրաստվեք։